Բարև ձեզ, սարգելի քաղաքացիներ։ Ես մի չնախատեսված որոշեցի լայվ մտնել, հիմա գտնվում եմ Սարյանի բուրակում։ Քիչ առաջ իմ վստահորդի հետ մենք դատավարական գործողությունների ենք մասնակցում եւ ուզում եմ խոսել մի շատ կարեւոր հանգամանքի մասին։ Հնարավոր է նաև գործ ունենք նոր տեսակի խայտառակության հետ։ Կհիշեք 4 օր առաջ մայիսի 17-ին ես հրապարակավ նշեցի, որ քաղաքացիներից մեկը Արցախյան պատերազմի հաշմանդամ ոստիկանության ծառայողներից մեկի կողմից Տերյան փողոցում Ցիտադելի մոտ անհամաչափ ուշքիր արելու արդյունքում մայթից բերման ենթարկվելիս արմունկի վնասվածք է ստացել։ Մենք գնացել հանցագործության մասին հաղորդում ենք տվել, դրանից առաջ ոստիկանությունը ապահովել էր քաղաքացուն, այդ կարևոր է նշել, որ ոստիկանությունն էր ապահովել քաղաքացուն առաջին համասարանական հիվանդանոց տեղափոխելը, առաջին համասարանական հիվանդանոց, եւ այնտեղ ռենգեն էին արել եւ ասել են, որ ամեն ինչ նորմալ է, թեթև սալջարդ է, ոչինչ որևէ խնդիր չկա, սառը դրեք կանցնի։ Հիմա այդ քաղաքացու հետ դրանից հետո գնացինք, ամեն դեպքում հանցագործության մասին հաղորդում տվեցինք, եւ հետո ես ցավոք սրտի տարբեր գործերով զբաղվածություն իմ մոտ առաջացավ, քնիչը 2 օր հետո զանգեց, պայմանավորվեցինք, որ այսօր գնանք արդեն բացատրություն տալու հակակոռուպցիա կոռուպցիոն կոմիտե, եւ ինչ է պարզվում այս ընթացքում։ Ցավոք սրտի ես, այսպես նաեւ իմ, եթե այդպես կարելի ասել, թերացումը կա, որովհետեւ ինքս շատ հետևողական չեմ եղել, որովհետեւ վստահ եմ եղել, որ եթե բուժ հաստատությունը դիմել եւ ռենգեն են արել եւ ասել են, որ սալջարդ է, ուրեմն փառք Աստծո որևէ բան չկա։ Պարզվում է այդ քաղաքացին, որ այս պահին նախընտրում է, որ իր անունը չհրապարակվի, ես լուսանկարը հրապարակել եմ, մի իմեջում կարող եք 4 օր առաջ տեսնել, երբ կենտրոնականի ոստիկանության առջև մենք հաղորդում ենք տալի։ Պարզվում է, քաղաքացին խայտառակ ցավեր է ունենում, ողջ գիշեր չի կարողանում քնել այդ ցավերից, ձեռքը ուռուն դառնում է, չգիտեմ, ոտքի չափ, մի խայտառակ վիճակ, հաջորդ առավոտյան մեկ այլ բուժ հաստատություն է դիմում, նորից ռենգեն են անում, պարզվում է կոտրվածք, այսօր խոսում եմ քաղաքացու հետ, ասում է, գիտես, երբ որ առաջին հիվանդանոցից տարան, այնտեղ ես լսեցի, որ ինչ-որ խոսում են ցուցարարը եւ այլն։ Հիմա հարց. Առաջին համասարանական հիվանդանոցի ղեկավարությանը, դուք արդյոք տարբերակում եք դնում բողոքի մասնակիցների եւ այլ քաղաքացիների միջեւ։ Եթե տարբերակում չեք դնում, ինչով կարող եք պայմանավորել, որ ակնհայտ կոտրվածքը չեք նկատել ռենգենով։ Ինչով կարող եք դա պայմանավորել։ Ինչով կարող եք դա պատճառաբանել։ Այսպիսի բան ես այս ընթացքում չեմ լսել, որ նման ռիսկեր կան, բայց այսօր ես ահազանգում եմ, որ հնարավոր է նման ռիսկեր կան։ Կոչ եմ անում, իմ տեղը բոլորն էլ գիտեն, առաջի հիվանդանոցի ղեկավարությունն էլ եւ այլն, թող շատ արագ պարզեն, թե այս ինչ հաշիվ է։ Մենք նաեւ այսօր քննիչի որոշմամբ դատաբժշկական, ուրեմն կենտրոնում ենք եղել, այնտեղ ենք ուղեգրվել, ամեն ինչ նորմալ, իր հունով գործը ընթանում է, բայց ինչի պետք է մարդ մի ամբողջ օր տանջվի, խայտառակ ցավերի մեջ լինի, այն պատճառով, որ ինչ, այն պատճառով, որ ցուցարար է ենթադրաբար եղել, ոստիկանությունը զանգարել է շտապ օգնություն, ես էլ ուրախացա, ասի, տեսեք, ոստիկանությունը այս էպիզոդում, այս դրվագում պատշաճ վարքագիծ է դրսևորել։ Հիմա հարցադրում եմ անում, արդյոք սա ինչ-որ կանխամտածված մի բան չի, որ ինչ էլ լինի, այսպես գրեն, ասեն, բան չկա, սալջարդ է, գնացեք։ Չէ, ուղղիսպես չի տեղավորվում։ Փաստը արկա է, հաջորդ օրը մարդը գնացել է եւ պարզվել է կոտրվածքի արմունքի, շատ ցավոտ։ Ես չգիտեմ դատաբժշկական փորձակնությամբ միջին ծառայության մարմնական վնասված կլինի, թե ինչ կլինի,
անգամ այս հարցի խորությունը հաշվի առնելով դա ամենաեական հարցը չի։ Սա է ուզում ներկայացնել հանրությանը։ Եթե առաջին հիվանդանոցից ինձ հետ պարզաբանելու հարցեր կան, ձեր տրամադրության տակ եմ։ Այսքանը հաջողություն։